Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, ամփոփվեցին 2026 թվականի ընտրությունները եւ ես որոշ գնահատականների հետ չեմ կարող չհամաձայնել մեր գործընկերների, որ այս ընտրությունները խախտումների չափով, այո, նվազագույնը վերջին 8 տարիների առումով բացառիկ էին։ Եվ իրականում վերջին 8 տարիների ընթացքում առաջին անգամ ընդդիմության ներկայացուցիչները փորձեցին ընտրակաշառքով, ընտրակեղծարարությամբ, մարդկանց ուղղորդելով, վախացնելով քվեներ ստանալ եւ ես չեմ բացառում, որ որոշ չափով դա նրանց մոտ ստացվել է։ Իհարկե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ լավ process-ը տեսնելով, հասկանալով, իրենց գերակշիռ մեծամասնության մեջ այս գործընթացին հակազդել են։ Եվ սա են խոսում ընտրության փաստացի արդյունքները։ Եվ իրականում սա երևի բացառիկ մի դեպք է, երբ որ որևէ մի երկրում ոչ թե իշխանությունները, այլ ընդդիմությունը փորձում է ընտրակեղծարարությամբ զբաղվել։ Եվ դա անում է համակարգային։ Եվ իրականում այնքան բացահայտ եւ բոլորի աչքի առաջ այդ process-ը եղել, այնքան ենք լսել այդ ձայնագրությունները, արդեն որևէ բանի վրա չենք զարմանում։ Ես համաձայն եմ նաեւ մեր գործընկերների հետ, որ այստեղ մեր մեղքի բաժինը մեծ է։ Եվ ես համաձայն եմ, որ մենք պետք է որոշակի քայլեր կիրառենք եւ գործարկենք դեռևս 8 տարի առաջ, բայց ես մի բանում նաեւ վստահ եմ, որ բոլոր ընտրակեղծարարները, բոլոր այն մարդիկ, ովքեր որ պատկերացրել են, որ պետության զավթման հնարավորություն ունեն ընտրակեղծիքով եւ ընտրակաշառքով, իրենք չեն պատկերացնում, դեռևս չեն պատկերացնում իրենց ինչ է սպասվում։ Եվ իրականում, ասենց ինչ որ իրանք տենց նախորդ 8 տարիների այն հանգստության, որոշակի հանգստության մեջ են, ես մաղթում եմ այդ հանգստությունը իրենց հետ դեռ ինչ որ ժամանակ լինի, որովհետև իրենց համար գալիս են անհանգիստ ժամանակներ, որովհետև այս երկրում այլևս երբեք Հայաստանի Հանրապետության ժողովուրդը թույլ չի տալու ընտրակեղծիքով ընտրություններ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, գիտեք մի բան էլ ասեմ, մեզ ասում են իսկ ինչի այդ ուժերին չգիտեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը դուրս չմղեց ընտրապայքարից, ինչի դուք չդիմեցիք, ձեր ուժը չդիմեց, դրան շատ մի պարզ պատասխան կա, որովհետև եթե մենք դիմեինք եւ եթե օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ ուժերին հաներ ընտրապայքարից, 5 տարի ողբ լաց եւ ոռնոց էինք լսելու այն մասին, որ այդ ընդդիմադիր ուժերը գալու էին, հաղթելու էին եւ մենք դա նրանց թույլ չենք տվել։ Այ հենց այսենց պետք է ընտրակաշառքով փորձը կատարեիք, գնայիք գլխով պատին խփեիք, գլուխները ջարդեիք ու հիմա էլ կաշիներդ քերթվելու է։ Բոլորինդ, բոլոր ընտրակաշառք բաժանողներինը։ Բոլորինը ու այո պարոն Թորոսյան այնց կոնկրետ ընտրակաշառք բաժանողներինը, ովքեր որ այս պետության դեմ փորձել են հանցանք գործել եւ փաստացի չի ստացվել։ Կաշիները քերթվելու է։ Ես ձեզ խոստանում եմ, այս ձեր աչքի առաջ։ Դուք էլ ծափեք տալու։ Ապացույցները ինձ թվում այնքան ողողված է ապացույցներով մեր բանը համացանցը, թե ինչա տեղի ունեցել այս ամբողջ process-ում, ում ինչքան փող են առաջարկել, ու առհասարակ նաև ժողովրդի նկատմամբ այդ վերաբերմունքը, մարդկանց լեզվամտածողությունը, իրենք սեփական ժողովրդի նկատմամբ իրենք ոնց են վերաբերվում, ոնց են խոսում սեփական ժողովրդի մասին, խոսում այդ մարդկանց որակների մասին, խոսում այդ մարդկանց տեսակի մասին, խոսում այդ մարդկանց մինչ հեղափոխականը այդ էլիտաների մաս կազմելու մասին, որովհետև մենակ այն ժամանակ էր ժողովրդի մասին այդ տեսակ կարծիք շրջանառվում եւ ակնկալվում, որ օրինակ 5000 դրամը կամ 10 հիմա դե բաները բարձրացել են, 5-10 չի, 20 չի, էական մեծ թվեր են եղել, բայց մի բան կարող եմ ասել, սիրելի երևանցիներ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, մենք տեր ենք մեր պետությանը, ինչպես եւ դուք։ Մենք տեր ենք մեր երկրին, մեր անկախությանը, մեր ապագային, խաղաղությանը, մենք տեր ենք Երևան մայրաքաղաքին եւ մենք
տերենք Հայաստանի Հանրապետությանը։ Հետևաբար շնորհավորում եմ բոլորիս 2026 թվականին տեղի ունեցած ընտրությունների հաղթանակի առիթով։